Alas mim, here he come! Jule Guse! And what is? Gahit Mernen Miatin Mekmek Zangi. Ach, Bela Ganili! Du Miat Zanga, sei, sa hast es sogar gegeben. Ուզ մեզ գամ մոտ դումսի Չէ, չէ, մեռնեմ քեզ Դու ի՞նչ ես դիմանը մեկ-մեկ ասա Ասա TikTok-ի բաթրի լայվից մարդ հավատացի Եթե չջոգե խնձորներով բացատրի Այս պիտի սկորնի կանչեք մեր փուսիկի համար սկորի մեկ Չէ, դու ինը մեկ-մեկ զանգի թո բաժարնից բռնած գա ոնց որ վառվում եմ Ասա մի բրիգադ թոսկորի գա, մի բրիգադ պաժարլի։ Արի ստեղ ասում եմ։ Կայնի գերնից հել եմ գամ։ Ուր ես բուպսիկ։ Պարկել եմ։ Ելի ծխում ես։ Չէ, հիվիճակի չեմ ծխելու։ Չեմ կարա, սպասի։ Ես ինչ պատա հետ բուպսիկի հետ։ Բավորած մի կայնի Ուպսի Դո հրոպ եմ աղջիկ ջան Այստեր Դո սպասի Բայ Հրա ոտը ծույս տուրտեր եմ սաղեց Ինչը Ոտերը ծույս տու Հրա ոտը ծույս տուրտեր եմ Գանքիտ մերնեմ, ոտերս խարնվելա իրաջ։ Բահում։ Պասի դզվի ջոգեմ, որնա ոտըս ծուստամ։ Ես ուր գնաց։ Հրոպ եմ գալիս եմ եսա։ Վայ իմ սիրտիքներս ես այս էլ կվատանամ, ուպսիքս չկա ուր գնաց։ Միվարգյան։ Ես ինչ անում։ Ահա, ոնց որ դզվում եմ, սպասի։ Ինչ ես դզվում։ Դու չես ջոգի։ Ես ինչ հակատարվում սրա հետ պուպսիկներս, դուք նկատում եք երկոր ավատանում ավոր ինձ էդ լայվ անում։ Եթե Ամերիկայի ձակեզնի չի։ Չուժո երգիր եմ եկե, ոչ մեկի չեմ ճանաչում։ Եսի Ֆրանսիան չէ։ Բահո։ Ինչ հետը կատարվում։ Ազիս եղանակների տատանվել ա, ծրդից եկել եմ ստեղ ոնց որ գարուն ըլնի, դուսը, հինգվեց աշճան տարբերություն կա։ Այդ ինչ է բանի, ես շատ եմ սպասել, ուլարի։ Արա մերնել ես կայնի էլի։ Եսի ծխում աչկիս։ Չէ, չէ ինձ զխել, բան դրան չի ասի։ Է, բուպսիկներ ես ինչա, վայ ուտկան եկավ, ես ուտկայա, հավա, վերց հակա, ինչա չգիտեմ, էտ ինչա։ Բահ, ու հլտես եք ինչա բերել ինձ համար։ Չոգը մեզ հավս ոնց ախոսորացի։ Հլեսա տես ինչա անմ ինձ հետ, հլտես եք ինձ սիրունեց։ Վաղթին միհար թավերը, մի աշկը տեղից դուս այլ է։ Այդ հետը թավիտել ես բերե։ Ձիգյարս իմ հավը միշտ իմ հետա։ Այդ առանց իրան չես կարում։ Առանց իրան 50-ից հետո։ 50 չէ, 60-ից հետո։ Ուպսիկներ տենում եք։ Ես ես հավին խանդեցի։ Վերնեք ես։ Հին ասասպաս կա։ Զատիկյանին խամ ես։ Խամ չեմ ջիգար, ոտ կարամ խամ լինեմ։ Դու չէ ջոգի իր։ Դե մամետներով ջոգեցի։ Ինչ մոմենտով ջոգիր։ Ամեն ինչով։
Հնարի, արի տենամ։ Լավ ես։ Հա։ Ո՞ւր ես կորել։ Լավ եմ, մի քիչ պրոստը քելամ է սակեգամ։ Բժիշկ նասելա քեզի օդ հա պետք ու քայլելը։ Զողողուտ վատացել ափուսիկը, ի՞նչ անենք։ Օգնություն ա պետք, ի՞նչ անենք, պուպսիկներս։ Ես ամեն ինչ դզվի կգամ, ներնեմ քեզ։ Ուղի ես ծռվել։